Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել. Ենթադրվում էր, որ նոր քարտատերը հենց առաջինը կփորձի քարտի մեջ եղած գումարը կանխիկացնել, այս անգամ էլ ոստիկանները իրավացի էին։ Կասկածյալի վրա հարցակվել էր ոչ փողի, ոչ էլ նյութական որևէ այլ բան ձեռք գցելու նպատակով, ուղղակի ցանկանում էր կալանավայր գնալ և որոշել էր այդ կերպ ուղեգիր ստանալ։ Աջ սրունքի վերին երրորդականի կտրված վերքով մի տղամարդ է հիվանդանոց տեղափոխվել, որը հայտարարում է, թե վնասվածքը ստացել է տանը գործանելիս, էլեկտրական կտրող գործիքից։ Բժշկական կենտրոն մեկնած ոստիկաններին հիվանդը նույնն էր ասել։ Հանցագործություն բացահայտելու համար երբեմն քրեական հետախույզները պետք է փորձեն հասկանալ հանցագործի տրամաբանությունը։ Մեր իրականության մեջ էլ հայտնի են նման բացահայտումներ, որոնցից մեկն էլ գրանցվեց օրերս ոստիկանության ՆԱԻՐԻ-ի բաժնի աշխատակիցների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ։ Մայիսի լույս 31-ի գիշերը ժամը 1:20-ի սահմաններում Երևանի Գարեգին Նժդեհի հրապարակում գտնվող բանկոմատներից մեկի մոտ կայանվեց սպիտակ Նիվա մակնիշի ավտոմեքենան։ Րոպեներ անց մեքենայից դուրս եկավ մի երիտասարդ, հետո երկրորդը։ Ծպտված տեսք ունեին, մոտեցան բանկոմատին, գումար կանխիկացրին, նստեցին մեքենան ու հեռացան։ Նույն օրը ժամեր անց Երևանի մի բնակչուհի Քանաքեռավան գյուղի 15-րդ փողոցում ընկերուհու տան առաջ կանգնեցրեց իր Nissan March ավտոմեքենան ու մտավ տուն։ Ժամեր անց դուրս եկավ ու տեսավ, որ հետևի դռան ապակին կոտրած է, մեքենան թալանված։ Անմիջապես ոստիկանություն զանգեց։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից տարածքային կարգով ահազանգը փոխանցվեց ոստիկանության ՆԱԻՐԻ-ի բաժին։ Դեպքի վաշտապեց օպերատիվ խումբը։ Ոստիկանները տեղում տուժողից հաղորդում վերցրին։ Պատճառված վնասի չափը ավելի քան 2 միլիոն դրամ էր։ Գողացել էին ոսկեղեն, գումար, նոթբուկ, զեղչի և բանկոմատի քարտեր և այլ իրեր։ Հարուցվեց քրեական գործ խոշոր չափերով գողության հատկանիշներով։ Տուժողի հայտարարությունը, որ գողացված բանկոմատի քարտի վրա գրված է վերջինի գաղտնաբառը, դարձավ հանցագործության բացահայտման բանալին։ Կազմվեց օպերատիվ խումբ, որը խնդիր ուներ տակ հետքերով բացահայտել կատարվածը։ Ենթադրվում էր, որ նոր քարտատերը հենց առաջինը կփորձի քարտի մեջ եղած գումարը կանխիկացնել, այս անգամ էլ ոստիկաններն իրավացի էին։ Բանկոմատը սպասարկող բանկից տրամադրվեցին փողը կանխիկացրածների լուսանկարներն ու տեսագրությունը։ Պարզվեց, որ գողությունը կատարած անձինք երկուսն են և շրջում են Նիվա մակնիշի ավտոմեքենայով։ Ճանապարհային ոստիկանության հետ իրականացված համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառմամբ պարզվեց Նիվայի հաշվառման համարանիշը 03LO418։ Պարզվեց նաև, որ խոտանված համարանիշ է, իսկ նախկին սեփականատիրոջ վերաբերյալ տեղեկություններ հայթայթելու համար ժամանակ էր հարկավոր։ Օպերատիվ խմբերը ճանապարհային ոստիկանների հետ որոնողական աշխատանքներ իրականացրին։ Ժամեր անց Նիվան մայրաքաղաքում հայտնաբերվեց և փոխվեց ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Վարորդը 1989 թվականին ծնված Ստեփան Սուքյասյանն ու ուղևոր 29-ամյա Արտյոմ Գավալյանը գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության ՆԱԻՐԻ-ի բաժին։ Երկուսն էլ նախկինում տարբեր հանցարարքների համար դատապարտված էին եղել։ Բացատրական աշխատանքների արդյունքում նրանք խոստովանեցին, որ Քանաքեռավան գյուղում կատարված գողության հեղինակներն իրենք են։ Տեսանք մեջ մարդը կանգնած է, մեջը ինչ-որ ապրանքներ կա, սումկեք կա, մոտիկացանք, լուրը բացեցինք, վերցրեցինք։ Նոթբուք էր, հեռախոս էր, դրանք մնացել է, ոսկեղեն էր, պատճառել եմ 1300 դոլարով, եկել 110,000 գումար։ Բանկոմատի քարտ, բանկոմատի քարտից էլ հանել ենք 235,000 դրամ։ Ըստ նրանց պատմածի գումարը բաժանել էին երկու հավասար մասի ու միասին էլ ծախսել էին։ Գողոնի մի մասը հայտնաբերվել և արգրավվել է, Ստեփան Սուքյասյանն ու Արտյոմ Գավալյանը կալանավորված են։ Գողության շատ դեպքեր կդառնան պարզապես անիմաստ, եթե հափշտակված ապրանքին գնորդ չճարվի։ Երիտասարդները ոչ միայն կայուն խումբ էին ստեղծել, դերաբաշխում կատարել, այլև մտածել ապրանքի իրացման մասին։
Ավելին, նույնիսկ հաջողել էին գողոնի մի մասը վաճառել։ Ավտոմատ սրճեփ սարքերը վաճառել էին բնականաբար առանց տեխնիկական անձնագրի, բայց սա արդեն այլ թեմա է։ Անդրադառնանք կոնկրետ դեպքին ու բացահայտմանը։ Ապրիլի 9-ին, 27-ին և հունիսի 3-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնում ստացված ահազանգերից 3-ը գրեթե նույնաբովանդակ էին։ Ոստիկանություն դիմաց քաղաքացիները հայտնեցին, որ անհայտ անձինք գողացել են իրենց ավտոմատ սրճեփ սարքերը։ Տիրախում մայրաքաղաքի Արցախի Պողոտայում գտնվող ավտոկայանը տեղիում և Տիչինայի ու Բաշինջաղյան փողոցներում գործող ավտոլվացման կետերում տեղադրված սարքերն էին։ Հանցագործները գործել էին գիշերով, նրանց չէր խանգարել նույնիսկ սարքերի պաշտպանիչ մետաղ հեփականների արկայությունը։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Երևան քաղաքի վարչության տարբեր բաժիների ծառայողների կողմից ձեռնարկվեցին օպերատիվ գործողություններ կասկածյալներին հայտնաբերելու և հանցագործության շրջանակի ընդլայնումը հնարավորինս շուտ կասեցնելու ուղղությամբ։ Ուսումնասիրվեցին դեպքի վայրերը, կատարվեցին օպերատիվ հարցումներ։ Ավելի քան մեկ ամիս տևած համալիր գործողությունների շնորհիվ իրավապահներին հաջողվեց ի վերջո գտնել կասկածյալների հետքը։ Գողությունները կատարելու կասկածանքով մեր ուշադրության կենտրոնում հայտնվեցին մի քանի քաղաքացիներ, որոնք ըստ նախնական վարկածի գործում էին մեկ ընդհանուր խմբով։ Մանրամասն վերլուծելով ստացված տեղեկությունները, քրեական հետախույզները ճշտեցին խմբի անդամների ինքնությունն ու բնակության հասցեները։ Անհրաժեշտ տեղեկատվությունը ստանալուց հետո ձեռնարկվեցին միջոցառումներ նրանց բոլորին միաժամանակ բերման ենթարկելու ուղղությամբ։ Հանգուցալուծումը հունիսի 3-ին էր, սրճեփ սարքի հերթական գողության դեպքից ընդամենը ժամեր անց։ Համադրելով ստացված բոլոր տեղեկությունները, ի վերջո ճշտեցինք հանցավոր խմբի անդամների գտնվելու հավանական վայրերը, հետևեցինք նրանց տեղաշարժին և մայրաքաղաքի տարբեր հատվածներում հայտնաբերելով բերման ենթարկեցինք։ Բերման ենթարկվածներն էին երևանցիներ 28-ամյա Արարատ Չերչյանը, նախկինում դատապարտված 22-ամյա Միքայել Մանասյանն ու 24-ամյա Հրայր Նազարյանը և Շիրակի մարզի Վահրամաբերդ գյուղի բնակիչ 30-ամյա Օլգա Մարտիրոսյանը։ Անհերքելի փաստերի ճնշման տակ կասկածյալները շուտով մանրամասնեցին կատարվածը։ Բացահայտվեց գողության մեխանիզմն ու անդամներից յուրաքանչյուրի դերակատարումը։ Կասկածյալները գործել էին բավական հմտորեն, նախնական ծրագրի համաձայն։ Նախորդ կատարվել էր հստակ դերաբաշխում և անդամներից յուրաքանչյուրը քաջ գիտեր անելիքը։ Գործողության առաջին փուլում շրջում և ուսումնասիրում էին հնարավոր բոլոր թիրախները, ապա վարպետորեն գողանում սարքերը։ Այնուհետև գործին էր լցվում խմբի միակ կին անդամը, Օլգա Մարտիրոսյանը, որը զբաղվում էր ձեռք գցած ապրանքի մաքրությամբ և պատշաճ տեսքի բերելով, և այդ ամենից հետո նոր միայն անցնում էին ավարտական փուլին։ Հնարավոր բոլոր եղանակներով, այդ թվում նաև հայտարարությունների համար նախատեսված կայքեջերով, սկսում էին գնորդ փնտրել։ Գողացված սրճեփներից երկուսը հասցրել էին վաճառել։ Երրորդի դեպքում ձախողվեցին գողությունը կատարելուց անմիջապես հետո։ Քրեական հետախույզների ջանքերով հայտնաբերվեցին ու արգրավեցին նաև գողացված մյուս երկու ավտոմատ սրճեփ սարքերը։ Փաստարթի վարուցվել է քրեական գործ, նախաքնությունը շարունակվում է։ Հնչած ահազանգը ստիպում էր արագ գործել։ Ահազանգողի խոսքից էլ զգացվում էր, որ առողջական խնդիրներ ունի։ Ասում էր, որ հարձակվել են տան վրա։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի ծառայողները չհապաղեցին արագահասան նշված բնակարան ու պարզվեց, որ առողջական ավելի մեծ խնդիրներ ունի հենց հարձակվողը։ Պակաս տարօրինակ չէր նաև հարձակման պատճառի մասին նրա բացատրությունը։ Հունիսի 4-ին ժամը 9:15-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից Արաբկիրի բաժին ահազանգ ստացվեց, որ մայրաքաղաքի Կոմիտասի Պողոտայի մի բնակիչ զանգահարել և հայտնել է, թե տանը հարձակվել են իր վրա, սպանություն է կատարվում։ Ռոպեներ անց օպերատիվ խմբերն արդեն նշված հասցեում էին։ Ահազանգողի տունը տակն ու վրա էր արված, ամենուր արյուն էր, իսկ ներսում տարիքն առած երկու տղամարդիկ էին տարբեր վնասվածքներով, ամբողջովին արնաթաթախ։ Մեկը տանտերն էր, մյուսը նրա վրա հարձակում կատարածը, որն ի դեպ ավելի ծանր վիճակում էր, և ոստիկանները ստիպված էին բաժին բերման ենթարկելու փոխարեն նրան տեղափոխել մոտակա հիվանդանոց։ Արագ ճշտվեց նաև կասկածյալի ինքնությունը՝ մայրաքաղաքի Դավիթ Անհաղթի փողոցի բնակիչ 1950 թվականին ծնված Մանվել Գասպարյանն էր։ Շուտով պարզվեցին նաև կատարվածի մանրամասները։ Դեպքը տեղի էր ունեցել ժամը 9-ի սահմաններում։ Կասկածյալը տուժողի տուն էր մտել ցելոֆանով փաթաթած մուրճը ձեռքին։ Ուղղանցակ մենամարտի, ես շատ վատ էի, աչքերս դեմ ոչինչ չէի տեսնում, ուղղակի ժամանակին սպորտով պարապած մարդ էի, կարացի բլոկ դնեի, ձերքից խլեի մուրճ էր, թե ինչ էր, չիմացա էի ցելեֆոնը, ընկավ տեղաշորի վրա,
զգալով իր հետ մենամարտում էի, կյանքի պայքար էի տալիս։ Սպարտակը քաշեց գլխից, ինձ հրեց մարճակալի վրա և նա ինձ սկսեց խեղդելը։ Կարողացա մի կերպ ճիրաներից դուրս գալ, հարվածեցի դրա աչքին։ Մանվել Գասպարյանը անհրաժեշտ բուժօգնություն ստանալուց հետո միայն կարողացավ խոսել կատարվածի մասին։ Բավական տարօրինակ էին նրա ասացները, հատկապես դրդա պատճառի վերաբերյալ։ Նրա պատմելով կասկածյալի վրա հարձակվել էր ոչ փողի, ոչ էլ նյութական որևէ այլ բան ձեռք բերելու նպատակով։ Ուղղակի ցանկանում էր կալանավայր գնալ և որոշել էր այդ կերպ ուղեգիր ստանալ, սակայն չէր աշխարկել, որ տուժողը կկարողանա անհրաժեշտ ինքնապաշտպանության դիմել և նախքան որևէ տեղ ուղևորվելը տեղը տեղին դաս տալ իրեն նման հանցավոր հանդգրության համար։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, կատարվում է նախաքննություն։ Անցյալ տարեվերջին Արագածոտնի մարզի Արագածավան գյուղում կատարվածը, որ տուժողի կողմից անգամ փորձարվեց ներկայացնել որպես դժբախտ պատահար, Թալինի քրեական հետաքույզներին հաջողվեց ժամանակին բացահայտել։ Միայն կատարողին բռնել հնարավոր չեղավ, իհարկե ժամանակավորապես։ Իսկ այսօր արդեն նախաքննական մարմինը հնարավորություն ունի պարզելու դեպքի բոլոր հանգամանքները հենց առաջին ձեռքից։ Դեպքն անցյալ տարի էր եղել, դեկտեմբերի 16-ի առավոտյան։ Արագածավան գյուղի Պերլի թաղամասում անհայտ տեսակի երազենից կրակել էին տեղի բնակիչներից մեկի ուղությամբ վիրավորել նրան։ Սպանության փորձն այսպես ներկայացրին ոստիկանության Թալինի բաժնի աշխատակիցները։ Նա, ում նկատմամբ նշված հանցագործության համար հայտարարվել էր հետախուզում, հայտնաբերվել էր։ Սովորաբար, երբ քաղաքացին վնասվածք է ստանում, այդ մասին ոստիկանությունում առաջինը տեղեկանում են հիվանդանոցից։ Այդ օրն էլ Թալին բժշկական կենտրոնից ոստիկանության Թալինի բաժնում ահազանգ էր ստացվել, միայն թե մի փոքր այլ բովանդակությամբ։ Հերթապահ բուժքույրը հայտնել էր, որ աջ սրունքի վերին երրորդականի կտրված վերքով մի տղամարդ է հիվանդանոց տեղափոխվել, որը հայտարարում է, թե վնասված կստացել է տանը գործանելիս էլեկտրական կտրող գործիքից։ Ահազանգը գրանցվել էր հերթապահ մասի երկրորդ մատյանում։ Բժշկական կենտրոն մեկնած ոստիկաններին հիվանդը նույնն էր ասել, իրավապահները սկզբում հավատացել էին, բայց հետո այլ բան էր պարզվել։ Վիրավորն Արագածավան գյուղից էր։ Ոստիկանության Թալինի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ դեկտեմբերի 16-ի առավոտյան Արագածավանի Պերլի թաղամասում բենզալցակայանից ոչ հեռու սպանության դիտավորությամբ դեռևս չպարզված ռազենից ինչ-որ մեկը կրակել է դուժողի ուղությամբ վիրավորել նրան։ Իսկ ավելի ուշ պարզվել էր նաև կրակողի ինքնությունը։ Տուժողը սկզբում փորձում էր թաքցնել դեպքի իրական հանգամանքները, սակայն հետագա ձեռնարկված միջոցառումներով պարզվեց, որ վերջինիս հրազենային վնասվածքներ էր պատճառել համագյուղացի Մուրադ Վարդանյանը, ով դեպքի վայրից դիմել էր փախուստի և նրան հայտնաբերել չհաջողվեց։ 2015 թվականի դեկտեմբերի 30-ին սպանության փորձ կատարելու և ապօրինի կերպով զենք ռազմամթեր կրելու հատկանիշներով Մուրադ Վարդանյանի նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Որոնողական աշխատանքներին միացան ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության աշխատակիցները, տեղեկություններ ուղարկվեցին հարևան մարզերի իրավապահներին, գործի դրվեց սահմանային էլեկտրոնային կառավարման տեղեկատվական համակարգը։ Քրեական հետախույզներն Արագածավան գյուղի բնակիչների շրջանում պարբերաբար հարցումներ էին անցկացնում, ժամանակ առ ժամանակ այցելում հետախուզվողի տուն, և համատեղ աշխատանքը դրական արդյունք տվեց։ Հունիսի 2-ին տեղեկություններ ստացվեցին, որ Մուրադ Վարդանյանը տանն է։ Ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության աշխատակիցների հետ Թալինի բաժնի քրեական հետախույզները Արագածավան մեկնեցին։ Երբ մոտեցանք հետախուզվողի տանը, Վարդանյանը մեզ նկատելով ննջասենյակի պատուհանով փախավ, անհապաղ հետապնդեցինք նրան, բռնեցինք և վերջինիս բերման ենթարկեցինք ոստիկանության Թալինի բաժին։ Թե ինչ զենքով, ինչ հանգամանքներում և ինչու էր Մուրադ Վարդանյանը կրակել համագյուղացու ուղությամբ, քննությամբ դեռ կպարզվի։ Մուրադ Վարդանյանը կալանավորված է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Զարմանալ կարելի է, թե կենցաղային չնչին վեճ ինչպես կարող է վերածվել ծեծի, այնքան դաժան հարվածներով, որ բժիշկներն էլ անզոր լինեն փրկելու կյանքը։ Հենց նման վերջաբանով միջադեպ է գրանցվել Լոռու մարզի Գարգար գյուղի գազալցակայանում։
Մայիսի 21-ին ոստիկանության Ստեփանավանի բաժնում հաղորդում ստացվեց Վանաձոր բժշկական կենտրոնից։ Հայտնում էին, որ բուժօգնության ընդունվել Գարգար գյուղի բնակիչ Վաճագան Խաչատրյանը գանգուղեղի փակ վնասվածքը ախտորոշմամբ։ Տեղափոխողները հայտնել էին, որ նա վնասվածքը ստացել է Գարգար գյուղում գտնվող գազալցակայանում ընկնելու հետևանքով։ Մեկ բան ճիշտ էր, ընկել էր, բայց ոչ ինքնակամ ու պատահաբար, ընկել էր շատերի ներկայությամբ, նրանց աչքի առաջ, նույնիսկ գազալցակայանի տեսահսկող սարքերն էին ֆիքսել միջադեպը։ Այդ օրը Վաճագան Խաչատրյանը գազալցակայանում էր աշխատանքի, իսկ միջադեպը սկսվում է այն պահին, երբ լիցքավորման է մտնում ահա այս մեքենան։ Ստեփանավանի քրեական հետախույզները պարզել են, որ սա Վանաձորի բնակիչ 33-ամյա Արազ Տեր Հովանիսյանցի մեքենան է։ Նախաքննության շահերից ելնելով ոչ բոլոր կադրերն ենք ներկայացնում։ Ծագում է անհիմն վիճաբանություն և ինչպես երբեմն պատահում է, բարերը չեն բավականացնում։ Վեճը թեժանում է, հրմշտոցն ուղեկցվում է հարվածներով։ Բայց շուտով կարծես սկսում մարել։ Մի պահ տվում է, թե ամեն ինչ հասկացված է, ձեռքն ուսին գցել է, նույնիսկ ընդունվում է վերջնական հաշտեսման նշան, բայց տպավորությունը խաբուսիկ է։ Հետևում է որոշիչ հարվածը և Վաճագան Խաչատրյանն ընկնում է։ Միջադեպի հետևանքով գազալցակայանի աշխատակից Վաճագան Խաչատրյանը ստանում է ծանր, իսկ նրա գործընկեր Գյուլագարակ գյուղի բնակիչ 24-ամյա Գևորգ Այվազյանը միջին ծանրության մարմնական վնասվածք։ Փաստի արդիվ հարուցվում է քրեական գործ։ Ձեռնարկված միջոցառումներով ձեռք են բերվում հիմնավոր ապացույցներ, որ գազալցակայանի աշխատակիցներին մարմնական վնասվածքներ հասցնողը Արազ Տեր Հովանիսյանցն է։ Նրան մեղադրանք է առաջադրվում, խափանման միջոց է ընտրվում կալանքը, սակայն դեպքի վայրից փախուստի դիմաց Տեր Հովանիսյանցին հայտնաբերել չի հաջողվում։ Հունիսի 1-ին նրա նկատմամբ հայտարարվում է հետախուզում։ Այս ընթացքում Վաճագան Խաչատրյանի վիճակը ոչ մի կերպ չի կարգավորվում։ Նա տեղափոխվում է մայրաքաղաք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, որտեղ էլ հունիսի 4-ին մահանում է։ Արաս Տեր Հովանիսյանցի գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Ստեփանավանի կամ մոտակա բաժին։ Տեղեկություն հայտնողի գաղտնիությունը երաշխավորվում է։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։